Սիրելի հետևորդներ, ես վերջապես վերադարձել եմ Instagram, համոզված եմ բոլորդ ինձ կարոտել եք, ես արդեն ստեղ եմ։ Արփի, ընդամենը մի օր չես մտել ինտերնետ։ Պապան գիտի, որ նոր հեռախոս ունես։ Չէ, չգիտի։ Դե ուրեմն, թռի ինձ չիպս բեր։ Ինչի՞ պետք է քեզ չիպս բերեմ։ Պապ! Լավ, լավ, հեսա կբերեմ, ուղղակի մոտս փող չկա։ Պապա! Լավ, լավ, արի գնանք, մի բան կմտածենք։ Էն չորրորդ հարկի Լաուրին մի 5000։ Բարև, Ռոզա տյոտյա։ Բարև, Սաքո դյադյա։ Բարև երեխեք ջան։ Սաքո դյադյա, չիպս կտաս։ Տամ ցավը տանեմ, քանի հատ տամ։ Ինչքան կա։ Այդքան փող ունենք։ Ճիշտն ասած, ուզում էի առաջարկեի իրար հետ բարտեր անեինք։ Էդ ինչ է։ Դե ես շատ ակտիվ Instagram-ի էջ ունեմ, լիքը հետևորդներ ունեմ, բոլոր հարևանները ինձ հետևում են։ Ձեզ գովազդ կանեմ, բոլոր հարևաններն էլ կգան ձեր խանութ։ Ճիշտ ասում, շատ հայտնի եմ։ Էս վերջերս Եգիպտոս էին տանում։ Նկարի աղջիկ ջան, համաձայն եմ։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։